Hanun hor, e vor tho, e vor puin săr po, amen. Marcarel în zânda vaili meci, harc ciun. Aisel, Hristos i hoscă, sireli avadația ner, hoscă vor aisor, gămăhărge, coloris săr de un meci, Gătăroșme, gășmarduțium, vor tășbahta par, ghianchi arați, vodk arați, tev arați, mer jovutin meci cu tapanțe. Iar tășvaruțium nerutem, antimangă cât năvin, ai învesinci vezi ais orerun. Hristos եկած յուրաքանչյուրիս թռներուն դիմաց կանգնած գսե ով զավագս բաց թռներդ թող ես մտնեմ ու կյանքիդ մեջ մենք միշտ հարադեր գսենք որ Հրիստոս մարգարեն է Hrdial, odzial, hrgicine, ai miști tu miști, menge erat snegzin, mergian kenders. Orohede, ai sor Hristos, ce șmaduțiune de pața haide e pese, marcare el ținând avai în meci arcciuni, marcare el mers de un meci ținat sirelimer, mergian ter un meci Tapanțați amen or. Ați de ciuni mergeam în meci. Hristos, care a smoria baieță utene, n-am nici abesiet, gâse ave dar a nici. Sur pocuin zor utiam, găvera tarna caliria, e hon gadarață scance la corzuțiunerul șnorii. Ir hampavă, ir anumă, parțirana gâșatna, Եր գուզե ավելի դերեր երթալ Քրիստոս իր աշակերտներուն հետ, որպեսի քարոզ է, որպեսի հրաշակործություններն է գադարե, եր գմդած է գիսե, որ ինչ լավ, երթամ իմ ծննդավայրս, երթամ Նազարետ, եվ այդ տեղի ժողովուրդին քարոզեմ, հրաշքներ փորձեմ, եր Հոն եր իրենք վիճակ վի գարթալ օրվան մարգարեական քիրկը, ըստ ավետարանի, Քրիստոս կփանա Եսայի մարգարեի հոմ է կրված մեսիական մարգարեության կարևորագույն հատկացներին մեկը, ուր գսե տիրոջ հոգին վրաս է, որովհետև զիս օձեց և գրգեց աղքատներում փրկության ավելի ստալու, սրդափեկները մխիթարելու, ավետելու և թե քերիները ազատելու, գույրերուն աչկերը փանալու, հարստահարվածները ազատելու և հայտարարելու թե ահա հասած է ժամանակը, երբ Տերը մինի փրկե իր ժողովուրդը։ Ինչ քեղեցիկ զուգատիպություն այս։ Երբ մենք կհավատանք այլևս մեր խորերեն, թե ժամանակը հասած է, որ Տերը փրկե իր ժողովուրդը։ Անցյալ ամիսներում, անցյալ տարիներում, մեր ժողովուրդը դժվարության թեմանթիման գտնվեց, և դա դավին գտնվի։ Քրիստոսի ժողովուրդը, քրիստոնյա ժողովուրդը այլասներուն մեջ, Հրգվելու ժամանակը հասավ գսե Տերը։ Եվ այսօր ավետարանի ընդմեջ են, երբ գարթացինք տեսանք, որ Քրիստոս իր ծննդավայրը գնաց Նազարետ, ուրախ սրտով գնաց, որ տեսնե իր հարազատները, բարեկամները, և հրաշք մի կործե։ Ոչ մեկ բան տեսավ ոն, բացի անհավատություն, բացի հուսահատություն, բացի փամփասանք,
բացի քենություն։ Եվ դնմանի 2000 տարիների հետ այսօր մեր կյանքի, ուր հուսահատությունը շատացած, անհավատությունը զարգացած, բարձրացած, եւ այսօր ճիշտ այդ օրերում դնմանի, եւ Քրիստոս եկած է մեր Նազարեթներում, մեր մեջ, բայց կտեսնե, որ այդտեղ բարաբությունն կա։ Հետևաբար, սիրելիներ, այսօր Քրիստոս առիթ Բուդա յուրաքանչյուրիս, որ լեցնենք այդ բարաբությունը, լեցնենք այդ մթությունը, հերացնենք սուքը, ցավը, դրդությունը, եւ ուրախության թռները բանան դարձյալ մեր թիվից։ Զենքը ցերդ է, Աստված Բուդակ է զգարողությունը, կարելիությունը, բայց դուն բիդի գործես, մենք չենք կրնար հարստանան սիրելներ, եթե չաշխատին, ճշմարտությունն է սա, չենք կրնար դուներ լիս նստիլ ատորներում վրա, եվ ասել, ով դեր թրամ ղրգե մեզ, ով դեր հարստություն ղրգե մեզ, որ մենք կալ ուրիշներուն օգնենք, այդպես չաշխատին Քրիստոս, Աստված այդպես չի գործել իր հրաշագործությունները, այլ գսես զավակս միտ ունիս, խելք ունիս, ցեր ոտ ունիս, ել եւ քնա եւ աշխատե։ Այսօր Քրիստոս կուքա ասել ու զավակս, աղջիկս տղաս, խելք ունիս, աչք ունիս, ցեր ունիս, ագանչ ունիս, լսե իմ խոսքերս, մի հուսահատիր, մի հուսալքվիր, որովհետև ես քու գողքիդ եմ։ Հետևաբար այսօր Քրիստոս քեզ կգանչե յուրաքանչյուր հավատացի։ Չորս կողմ նայեցեք, ժողովուրդը հավատացյալները լեցուն են այսօր եկեղեցվում մեջ, բայց այս վարգյանին այդ քաղաքարը, այդ պատկերը մեկ գոմ դրեք և գարձեք, որ դուք այս դաջարի մեջ առանցին է, ուրիշ մեկը չի գարձել քով, լսե Աստուծո խոսքը, լսե այդ կարևոր խոսքը, որ այսօր Քրիստոս քեզի համար լսե, յուրաքանչյուրիդ համար անհատական, լսե Աստուծո գանչը, այդ խորում, ցայնը, որ ագանչիդ մեջ կմտնե և գսե, ոտքի էլ փոքրիկ հոտ, մի վախնար, մի այն հավատար։ Քրիստոս մարմնավոր մեր կյանքի մեծագույն բուժիչն է, սիրելիներ, և թարմանը։ Այսօր Աստված, երբ դուն առանցին նստած այս սուրբ եկեղեցվո մեջ, քեզի գսե, ով զավակս, ոտքի ել, մահիճդ ար և դունդ գնա, որովհետև այսօր ես քեզ ընդրեցի, որ դուն շարունակես իմ առաքելությունս աշխարհի վրա, այս մութ օրերուն ընդմեջ են լույս մը ըլլաս, ուրիշին համար, ոչ թե քեզի համար, բժիշկը ըլլաս բժիշկներուն, ուսուցիչը ըլլաս ուսուցիչներուն, քահանաները ըլլաս քահանայաբետներուն, եւ ըլլաս իմ զավակս, որովհետև իմ գնիկս քու վրա շալգվե, քնա առանց վախի, քիցիր, որ դերը քու մեջդ կպնագի, թռները բաց, հուսահատությունդ մեկ գոմ թիր, զորացի հավատքով, սիրելի զավակ, որովհետև ժամը եկած է, որ դերը պիտի փրկե իր ժողովուրդը,
Ժամանակը եկած է, որ դերը պիտի բժշկե հիվանդները։ Ժամանակը հասած է, որ դերը պիտի հասնի աղքատներուն, հիվանդներուն, անդուններուն, անդեսվածներուն։ Եվ այնադեմ Նազարեթ դարձյալ պիտի վերադառնա, դարձյալ յուրաքանչյուրից սրտերում մեջ պիտի մտնե, եվ այս անգամ պիտի ասե, դու եթե զիս չընդունիս, ես դագավին պիտի սիրեմ քեզ, պիտի ընդունիմ քեզ, թռներդ բաց, ով որդի, սրտի թռներդ բաց, հասած է ժամանակը, ընդունե Քրիստոս, քու Նազարեթիդ մեջ, Եվ Քրիստոսի խոսքը երբ կսե Մարգարեն իր ծննդավայրի մեջ հարկ չունի, բայց եկեք այս վարյանին հետ կսեք դեր, դուն իմ ամբողջությանս մեջ, էությանս մեջ դեր ունիս, ղրգե հրեշտակներդ, ղրգե սուրբերդ, ժամանակը հասած է, Եվ մենք ամբողջ ազգով սկսյալ Սուրբ Աստվածածին եկեղեցվո մեջ են։ Յուրաքանչյուրս դե պատրաստ ենք մեր սրտերը փանալ քեզ, որովհետև փորձեցինք մեր մտքերով, փորձեցինք մեր կրբաններով, փորձեցինք մեր ուսումով, բայց դեռ չհասանք, դեղ կայլ մնացին, եվ հիմա այլևս ժամանակը հասած է, որ մենք մեր եսը մեկ կողմ դնենք, եվ հետևինք քեզ, որպեսի փրկության թռներուն առջև ասենք դեր, ես քու զավակդ եմ, ընդունիր զիս, որովհետև միշտ պիտի փառավորեմ ամենասուրբ երկրությունը, Հայրը, Որդին և Սուրբ Օգին, Այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից։ Ամեն։